Եթե հարցը կարևորում էի, կարևորում Չէ, սպասեք, սպասեք։ Բայց դեռ մենք պայմանավորվեցինք, որ մի հարց եք, չէ, տալիս։ Դա ազնիվ չի։ Եթե հա ես էս, չէ, չէ, ես այդ հարցին կպատասխանեմ, այդ հարցին կպատասխանեմ, բայց ես ուղղակի ուզեցա այդ դիտարկումը անել։ Ուրեմն իմ գործունեությունը, իմ գործունեության ցանկացած ձև, հա, այսօր որ ես եկել եմ ազգային ժողով, հետո որ գնամ հետ ազգային ժողովից, այդ ամեն ինչը ֆինանսավորվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից, վարչապետի գործունեության շրջանակում։ Այն ինչ որ ես անում եմ, կրթվելը նորաձև է շարժման շրջանակներում, դա համարում եմ իմ որպես վարչապետ գործունեության չափազանց կարևոր մաս, չափազանց կարևոր մաս։ Հակառակ դեպքում ես շաբաթ կիրակիները եւ նույնիսկ որոշ աշխատանքային օրերի աշխատանքային ժամեր չէի տրամադրի։ Ես կա որ մի րոպե, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ խոսակցություն է, մեր ժողովրդի հետ խոսակցություն է։ Դա փակ խորհրդապահական, այսինքն այնտեղ գաղտնիք չկա, բայց հանգիստ դահլիճային պայմաններում։ Դա Հայաստանի Հանրապետության վարչապետի գործունեության մի մաս է եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի գործունեությունը չի կարող ֆինանսավորվել այլ աղբյուրից, բացի Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Ընդ որում, գաղտնիք չի։ Հարցում ենք արել, չեն ասում, գաղտնի է, պարոն Փաշինյան։ Վարչապետի գործունեության արարողակարգային եւ այլ ծախսերի մեջ է, որը միշտ էլ գաղտնի է եղել եւ այդպիսին է։ Այսինքն դա, ընդ որում, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն հանդիպումներին, որտեղ ես չեմ մասնակցում, այսինքն Հայաստանի Հանրապետության վարչապետը չի մասնակցում, դա պետական բյուջեից չի ֆինանսավորվում։ Եթե դուք մասնակցում Արդեն դահլիճի վարձի մի մասը վարչապետի աշխատանքի Ես հիմա մանրամասները չեմ կարող ասել, բայց այնտեղ, որտեղ ես եմ մասնակցում, այո։ Շնորհակալ եմ։ Փակ է։ Ես, ստեղ, միջղայած։